Սոկոլ Մեդիա Գրուպը ներկայացնում է։ Երբ խոհանոցում հանդիպում են երկու դիվանագետ և համատեղ ուժերով պատրաստում են մեկ ճաշատեսակ, դժվար է այն պատկերացնել առանց երկխոսությունների և բանակցությունների։ Բանակցություններ, որի արդյունքում ծնվում են անչափ համեղ ուտեստներ։ Հայաստանում Ռուսաստանի Դաշնության արտակարգ և լիազոր դեսպան Իվան Վոլինկինը, Հայաստանում Բելարուսի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Իգոր Նազարուկը միասին աշխարհի խոհանոցում։ Հաղորդումն իրականացվում է Հայաստանի արտաքին գործերի նախարարության, Հայաստանի Սփյուռքի նախարարության և Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ։